Մեծերին անտառ ենք ուղարկում, խոզեր ենք կերակրում ենք, հետո թե գործ ենք հլում, գնում ենք գործի սմենի օրը, հետը ինչ։ 4 հատ խոզ համի, 15 հատ էծ։ Ախիչ դժվար, ամեն տեղ էլ դժվար է ապրող, եթե չաշխատես դժվար է, բայց դե աշխատես, յոլա։ Ես էլ եմ գնացած եղել, բայց դե թողել եմ մեկ է։ Մոսկվա եմ եղել, ախպերներով, հետո թողել ենք հետ եկել, որ կարայինք մնանք էլ, բայց դե թողել ենք հետ եկել։ Եկանք մեր հայրենիք էլի, ով գիտի, ով չի իր հայրենիք կարոտ է։ Որ խաղաղ լի, լավ կլի, մեր երեխեքն էլ խաղաղ ապրեն մի քիչ, մենք էլ լավ կլինի էլի ուրա։ Ամեն պատերազմ էլ մասնակցել ենք։ Այն 90-ականներից մասնակցում ենք էլ։ Ապրիլյանին էլ ենք եղել, էն էլ ենք եղել, մոբերին էլ ենք գնացել, սաղին էլ մասնակցել։ Առանց բանակ բան կլինի։ Չի, չի։ Առանց բանակ կլինի, պետություն կլինի, հայրենիք կլինի, տենց չի կարա լինի առանց բանակ։ Դե որ ասում ա, կարաք իրանց հետ բարեկամություն անեք, գնալ գալ անեն, գնան բան, չի կարա լինի դա։ Նախ դե մենք չենք տենա, թե լինի էլ դա շատ ուշ կլինի, որ էս վերքերը մի քիչ սառի, անցնի, նոր կարող ա լինի։ Նիկոլ Բիձոյից ինչ հավատանք։ Հայաստան կմնա, բա ինչ կա։ Սրանց հետ չէ, բայց դե որ փոխվի, շնորհքով կլինի, եթե չէ։ Է, դժվար է սա անել, դա երկար պրոցես է պետք։ Պետք է սաղ փոխվի էս, ով կա, չկա, փոխվի, որ նոր զրոյից գան տենանք, լա էս ինչ անում։ Ով գիտի։ Չէ, չեմ կարա ասեմ, ով կարա գա, ով ինչ անի, նախ դե սենց ղեկավարներ չլինեն, էլի։ Ամենակարևորը թրքասեր չլինեն, մնացածը ինչ ձևի լինեն կլինեն։ Մի քիչ էլ մեր գյուղի մասին մտածեմ, գյուղերի։ Ամեն ինչի խնդիր էլ կա, օրինակ ջրի։ Այնքան ա ջուր ուզել սպանես սա։ Вообще չկա, ջուր չկա։ Սա այսպես կանիստրներով են ան, այ պրիցեպը կապում եմ, գնում ստեղից, ընդեղից։ Թաղամասեր կա գալիս ա։ Որտեղից եք բերում դուք, օրինակ։ 6 կիլոմետր են կողք Ոսկեպարից, սահմանից։ Բայց խմելու ջուր ա նորմալ։ Դիր ջուր ա։ Ջրագիծ կա, բայց չի հասնում մեզ։ Ամեն ինչի խնդիրներ կան, հեչի որ գյուղացին հող ա մշակում, հետո գիտե իրա բերքը ինչ անի։ Մի նոր ծրագրեր են բերում գյուղի մասին համար, որ բան անեն։ Բերքը ինչ որ միտեղ տանելու, վաճառելու, քաղաքներից հեռու ա գյուղը։ Տրանսպորտ կա։ Մինչև նոյեմբերյան։ Հա, նոյեմբերյան գյուղ մի հատ։ Մի հատ առավոտն գյուղի ա։ Մեքենան տեղ չի լինում, բոլոր ուսանողները գնան գան։ 4 գյուղի ա։ Խոչխոթան, Ոսկեպար, մեր գյուղը։ 5 գյուղի, 5, 6 գյուղի։ Մի հատ մարշրուտ։ 6 գյուղի 12 տեղանոց, մի հատ 13 տեղանոց, թեթև մեքենա է։ Մի քանի հոգի նստում են, երեխեքը կանգնած, քոլեջ են գնում, ռայոնում քոլեջ կա, չկա, չեն կարում գնալ։ Մեկը այն մեկին ա կանգնացնում, մեկն այն մեկին, մեկը մեքենա ունի գնում ա, էդ։ Իսկ աշխատատեղեր կան կանանց համար։ Չէ։ Դպրոցն ա մենակ, պարտեզն ա, ոչ միտեղ չկա, ինչ կա։ Չէ, որտե աշխատանք։ Ստից, դե դպրոց, գյուղապետարան, մի քանի հոգի մանկապարտեզ ա, մի քանի հոգի գյուղապետարան, դպրոց, էդ ա, նենց արտադրական Հաց փուռ երկու հատ անհատական, ասենք 4 կին էլ ընդեղ աշխատել, չէ։ Ուզում էին սուպերմարկետ բացեին, այնը չբացեցին։ Կուզե՞ք ձեր երեխաները գյուղում ապրեն։ Չէ, բայց իրանք էլ քաղաք չեն ուզում, գյուղում սովորել են երեխեքը։ Ոչ աշխատանք կա, ոչ մի բան չկա, ինչի համար ապրեն ստեղ։ Թուրքի հետ ապրել չի ելի, նախկինում էլ հետ ապրել եմ, թուրքի հետ ապրել շատ դժվար է։ Դե այն ժամանակ մեր մեծերն էլ էին ասում դժվար էր։ Այ, Արփի ջան, չի հնարավոր, եթե լեզուդ մոռանաս, ազգությունդ մոռանաս, եթե սա մոռանանք, չի հնարավոր, ջան, ղուրբան անենք, ապրենք իրար հետ։ Բայց գուցե որ մեր երեխեքը Ինչ պետք է ասեն, ասեն, ես ինչ են արում երեխան։